Բարև ձեզ, տեսնենք այսօր 28 11-րդ ամիս 2025 թվականին ինչ էներգիաներ կլինեն եւ վերջում տիեզերքից խորհուրդ ձեզ։ Այսօրվա էներգիաները ուժե ինքներդ եք տեսնում։ Շատ լավ քարտ է իմաստության, նոր ձեռքբերումների, գիտելիք ձեռքբերումների։ Էներգիաները կլինեն բավականին հանգիստ, այստեղ մի փոքր խելացի է պետք լինել, սա օրակուլ քարտն է, որը խոսում է, որ ավելի լավ է ուժեղացնեք կապը ձեր տոհմի ցեղի հետ, դա իմաստուն գիտակցելով, եթե կան վեճեր ձեր մեջ, այնպես իրավիճակներ, որ մեկը մյուսին չի լսում, հա ձեր էգոն եք առաջ տանում, խորհուրդ է տալիս մի փոքր լինել իմաստուն, խելացի, ցեղի հետ կապը ամրացնել, հաշտվել եւ կարող եք նաեւ ինչ որ բաներ սովորել, որը կարող է կապված լինել գաղտնի գիտելիքների հետ, ամեն մի հիմար կադրեր, հա, վատ էներգիա բերող, մի նայեք, մի դիտեք, ավելի շատ կրթեք ձեզ, տեսնում եք, ինչի մասին է խոսում բուն, լինելով բավականին իմաստուն, որպեսզի ձեռք բերեք գիտելիքներ, մի փոքր կարող եք նաև, ինչու չէ, գիրք կարդալ, կրթել ձեզ, ժամանակն է դրա մասին մտածելու, որը կարող է ձեր, հա, ձեզ հանգստացնել ձեր ներսը, ինչքան շատ իմանաք եւ լռեք, այնքան ձեր օգուտը կլինի։ Էներգիաները բավականին պասիվ։ Տեսնենք խորհուրդ, իսկ ինչ խորհուրդ է տալիս ձեզ տիեզերքը այս օրվա համար։ Նաև կարող եք աշխատանքի մեջ լինել ճկուն, շատ ինֆորմացիաներ մի տարածեք ձեզանից, թե ինչ եք որոշել անել, դա կարող եք անել դեկտեմբերի кстати, 3-ից 4-ից հետո իմանում են այդ ժամանակ իմանալ։ Տեսնենք, իսկ ինչ խորհուրդ է տալիս ձեզ տիեզերք այսօրվա համար։ Не позволяйте своей звезде погаснуть, проявите свои способности и таланты, и вам повезет։ Տեսնում եք ինչ լավ քարտ է։ Մի թույլ տվեք, որպեսզի ձեր աստղը հանգչի, ձեզ, հա, առիթ տվեք ձեր ունակություններին եւ տաղանդին եւ տեղ տվեք եւ ձեզ այսօր կարող է մեծ հաջողություն լինել։ Дерзайте։